Գարեգին Նժդեհի 137 համյակի օրը հունվարի 1-ին նրա արձանի մոտ բազմաթիվ ծաղիկներ են խոնարել քաղաքացիները։ Մի պսակ էլ այս սևազգեստ մարդիկ են դրել մեծ հանդիսավորությամբ։ Նրանք ներկայացել են հոսանք շարժման անդամներ, սև հագուստից ու հավերժության հայկական սիմվոլով թևկապից բացի, նրանցից մի քանիսը նաև դիմակներ են կրել, քայլեր թարել մեկ ազգ, մեկ պետություն, մեկ կամք վանկարկելով։ Հանրահավաքներ, հանրահավաքներ, մենք ոչ բռնի կոչ արեցինք, մենք ոչ ինչ-որ ազգամիջյան թշնամանք քարոզեցինք կամ նման մի բան։ Այս օղակի միջազգային մամուլը բան, մեզ դիտմամբ ուզում են սևացնել այդ առումով։ Այդ քայլերը նոր լիցք է հաղորդել Թուրքիայի ու Ադրբեջանի հականժդեի անարշավին։ Ուշադրություն դարձեք այն հանգամանքին, որ հունվարի 1-ին տեղի ունեցած այդ ակցիային օգտագործել եւ նաեւ տեղեկատվական որոշակի ակտիվություն են հաղորդել երեք հիմնական սուբյեկտներ՝ Իսրայելը, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Երիտասարդների քայլարշավը կրքեր է բորբոքել սոցցանցի թուրքական ու ադրբեջանական հարթակներում։ Ակցիային կտրուկ է արձագանքել մեր երկրում Իսրայելի դեսպանը՝ միշտ հայ վանկարկումը։ Նրա ականջին է հասել որպես փառք հաղթանակին՝ զիգհայլ ֆաշիստական ողջույն։ Խորապես անհանգստացած եմ հունվարի 1-ին Երևանում քայլերթի ժամանակ զիգհայլ վանկարկումներից։ Նացիստների հետ համագործակցած Գարեգին Նժդեհին հերոսացնել անընդունելի է։ Հայաստանի իշխանությունները պետք է հաստատակամ դիրքորոշում ցուցաբերեն նեոնացիզմի եւ հակասեմականության ցանկացած դրսևորման դեմ։ Յոել Լիոն Նիքսի միկրոբլոգում նշել է մեր արտգործնախարարության էջը. Գերատեսչությունը դեռ չի արձագանքել։ Արտասամանցի դիվանագետը նացիզմի համար է մեղադրում մեր պատմության առանցքային գործին, ԱԳՆ-ն լուրը։ Ես էլ վիրավորվում եմ, որ իմանում եմ Իսրայելում Աթաթուրքի Կիսանդրին կա երկու հատ։ Այն մարդը, որ հայ բնակչությանը կոտորել է, ոճրագործի Կիսանդրիները ունեն Իսրայելում ու շարունակում է Իսրայելը Ադրբեջանին զինի։ Հոսանքի անդամներն իրենց անվանում են Հայաստանի միակ ցեղակրոն քաղաքական շարժում։ Նրանց կայքում սոցիալական ցանցերի եջերում Նժդեհին փառաբանող գրառումների կողքին քիչ չեն նաև Հիտլերին գովերգող տողերը։ Խորհրդարանի ինդիմադիր պատգամավոր Տիգրան Աբրահամյանը անընդունելի է համարում Նժդեհին ու ֆաշիստներին կողք կողքի դնելը։ Անթույլատրել եմ համարում ցանկացած տիպի խեղաթյուրումեր կապված կլինել կերպարի, նրա գործունեության, նրա կյանքի հետ, որովհետև ֆաշիստական գաղափարները որևէ առընչություն երբևէ չեն ունեցել այն գաղափարների եւ այն մոտեցումների շուրջ, որը արտացոլված է նաեւ Գարեգին Նժդեհի աշխատություններում։ Ըստ Աբրահամյանի նման գործողությունները ուղիղ վտանգ են մեր երկրի պետական շահին։ Բոլոր այն ուժերը կլինեն երկրի ներսում, կլինեն դրսում, ովքեր փորձում են դիտմամբ խեղաթյուրել այդ իրականությունը, նրանք ըստ էության նպատակ ունեն վնասելու Հայաստանի անվտանգության շահերը։ Հոսանքի շարժման տարածած տեսանյութերում երևում է, որ սակավաթիվ ակցիայի մասնակիցները երկար քայլում են Երևանի կենտրոնում։ Հավաքի կազմակերպիչներից Հայկն ասում է, իրավապահները միայն քայլերթի վերջում են մոտեցել, փորձել պարզել, թե ովքեր են։ Երևանի քաղաքապետարանը հայլուրին հայտնել է, որ հոսանք շարժումը հունվարի 1-ին Երևանում քայլերթ և հանրահավաք անելու համար քաղաքային իշխանությանը չէր դիմել։ Ալբերտ Սերոփյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։